Արդեն ձեզ բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, մի խոսքով, գնացինք առաջ. Արա, մի հատ երեխա է ալնում, ես երեխու ածականը ոպշում ճուճուլ է ալնում. Արա, սախ, արևանները, երեխիքը, ընգերները, ով սրան գորում է ձենը տալի, ճուճուլ արի, ճուճուլ գնա, ճուճուլը սենց ճուճուլը նեսպը։ Նա տանցանոտ բիզամարդ է հետևով անցնելուց էլ, տերում է, սախ ճուճուլ են սրան, ասում ասում է տղա ջան, էլ արի, կարիս ասում է տղա ջան, ալնըտ ինչը, ասում է դե ճուճուլ են ասում, հոպար, ասում է տղա ջան, դու աշխատի չմեծանաս, ասում այ ախպեր, բա չի մացար ինչ է լավ, ասում է ինչ է լավ, որ ասում են քարտուղարուս, միջև համոզեցի, որ գնա աբորտանի, ոգիս է լավ, ասում արա դե լավ ես պրտի այդ ցավը տանել, լավը համոզել ես, արա ասում է բայց սորտը գիտես որն, ասում է որը, արա ասում է թարսի պես ընձնիս չէր այդ երեխեն, ես մարդու ուշի ժամի գալիս է տուն, ես կնիկն ասում է ուր էիր որ, ասում է դե շտղեքով քուչ են լրված էլի, ասում է նա թքած էիք բռնել, վրեն կայֆամատ էիք ելնում, չէ, ասում է չէ, այ կնիկ վատ ես ինչս խոսում, ասում է լավ էլ ձևնիտ ու ոնց որ ընդ է չեմ էլ է չգիտեմ, արա մեկը դաշտի կողով անցնելուց ալնում, տենում է մի հատ կնիկ ինչ-որ բան է ցանում հողամաս էլի, տենում է ոբշում ես կնիկը սերմերը վեդրոյի մեջից վերցում է, մի հատ որին ակսում, մի հատ պցին ակսում, նոր դնում է հողի մեջ, արա ասում է մոտիկանում, տենում ես ինչ անում էլի, կարիս է բարև բարև սեսյանեյան, ասում է այ քուրջան մի բան հարցնեմ, ասում է երկուսը հարցրա, ասում է ես ինչ ես անում, ասում է դետում եմ ցանում, ասում է բայց ավտանեմ, խես մի հատ որիտ կսում, մի հատ դեմըտ կսում, նոր դնում հողի մեջ, ասում է ախպեր ջան, ասում է ամեն սերմը դնելուց կսում եմ մի հատ որիս, ասում եմ որիս նման մեծ եմ, մի հատ կսում եմ պցիս, ասում եմ պցիս նման քաղցր եմ, մջոգիր, ասում է դու այդ ցավը տանեմ բաշուտ, ասում մի հատ է կլորիս սկսի, որ քոքերը կլորիս նման հաստ լինեն, արես մեկը ոբշը մի 120-ի տակ կող կծրած ծծծրած էթալուց ալնում, արա ոնց ալնում է շունը ալնում, դեմ է շանը կծում է տակը, էլ չի կայնում ես Յանեյան նայել, կշած էթում ատում ոպշը, էթում հասնում ատում, էլ չէ, զանգում անգերոչ էթ մոյքի տիրոչը, մա ապե ինչ կա չկա բան, արա սմը ինչ պտի լինատ աննասում, մոյքիս դեմ է եկավ մտ շուն, լխջորես գնաց ախպեր, արա ասում եք ունեմ շուններ, շամտերն է վրեն, դունայ կարողա շիտ հսոտ է ամնաց է, արես մեկի իրեք տղայա ունենում, ես մեծ տղեն գալի, ասում է պապ ջան, ուզում եմ պսակվում եմ, բան Էսյան էյան, ասում է տղա ջան, ընտրած աղջիկ ունես, բան տուդիմ սուդիմ, վերջը պսակում ես տղում, ժամանակ անցնում ես միշնեք տղեն է գալին իրադելնում, պապ ջան ես էլ եմ ուզում պսակվում, բեսամտ ուզում եմ պսակվում, բան արա բռնում ես միշնեք տղուն էլ ա պսակում, ժամանակ անցնում ահագին, ես մարդը դժված գալիս ես փոքր տղուն, ասում է տղա ջան, ասում է ես դու չես ուզում պսակվես, ասում է դե պապ ջան պսակվելը չգիտեմ, բայց ես էլ որի ձևի ղզղնած եմ, ես մարդու կնիկն ելնում, ես մարդը կնգան ոպշում կլրի տեղ չի դնում էլի, ոչ քնում է, ոչ չի բան, սենց կնիկն է դե ղզղնած չգիտի ինչ անի, հաներվեր նոտում է, որ մի հատ պրիչին բռնի ոպշում, բան Էսյան էյան, արա հա գալի ներվայնացնում էսի ֆռում, ասում է կնիկ կբռնեմ կքունեմ խելոք մնա, արա ոչ մի ատվետ չկա էլի, գալիս է կնիկ կբռնեմ կքունեմ, կնիկ կբռնեմ կքունեմ, սա որ ես կնիկը ներվերն ուտում էսի, ասում է կնիկ կբռնեմ կքունեմ, ես կնիկը գժված ֆռում, ասում է լսի լեզուտ էլ չլնի, լրիվ կցելու բան ես, արա մեկի կնիկը ոպշում հիվանդ ալնում էլի, արա սաղոր հիվանդանոցի դռները Էսյան էյան տուդիմ սուդիմ, արա ոպշում ես մարդը գործից գալիս ատուն, տենում է կնգը տրամադրությունը միլիոն, կայֆոտ, ասում այ կնիկ ես խեր էլ, ես ոնց է տրամադրությունը բարձր քեզի լավ ես զգում, ասում դե չ այ մարդ, հարևան վաչոն եկավ բուժեց գնաց, ասում ինչքան ուզեց, ասում ոչ մի կոպեկ, մա բայք ու լավը քունը մեռանք էդ հիվանդանոցները բժիշկների վրա փողթ հապելով, ասում բայց շուտ ասեիր, ունգեր լրված են ըլնում, ես մի ինգերն ասում է, արա ջոգում ես ախպեր, գորշ չկա, բան չկա, պարապություն, արա չեմ ասկնում, արա ինչ են մտածում էլ էդ վերևներ, ասում է, քունն էլ ա պետք ապե, ասում է ես մեր քուչի Սերոժի կարա, զրոյից էլ ավ դարա վարա միլիոնատեր, ջոգում ես իշտի պյախույտ էլ, ասում է, ապե, քունն էլ ա պետք,
אשמח פלא רג'וג ומסנגל. פרגות ששעם פקנס סארקו, ראש שגיד המין שלנו, ורב נרנן שובן אסבר וצר אסמה, כאון אל הפק. מכפר רומס מער אליו קניק הסצנה, תהליה לית המסמה, כאון אל הפק. מיכוס קובס קנה, צ'נק מורנום באז'ן אורתה גרבל, וצ'נק מורנום סייך מל לייק. עד יום עצום.